Յուքոմ ընկերությունը ներկայանում է շարժական կապի ծառայության շուկայում համարժեքը ունեցող նոր փաթեթների առաջարկով։ Սիրելի Յուքոմի հաճախորդ, այլևս էական չէ, դուք հետ վճարային թե կանխավճարային բաժանորդ եք։ Այսօր Յուքոմը հեղափոխություն է անում ոլորտում։ Այսուհետ մեր բոլոր բաժանորդները հնարավորություն են ունենալու վայելելու ուշադրություն իրական անսահմանափակ շփում Հայաստանի ամենաարագ ցանցում։ Եկել է նոր մակարդակի փորձառության ժամանակը, արդեն շատ չէ։ Անսահմանափակ։ Level Up սակագնային պլաններում ներառված են ռոպեներ Հայաստանի բոլոր ցանցեր եւ Արցախ, ինչպես նաեւ ԱՄՆ եւ Կանադա զանգելու համար։ Ի դեպ, Level Up 5500 եւ 4700 սակագնային պլաններին միանալու դեպքում գործում է հատուկ առաջարկ՝ անսահմանափակ ինտերնետ մինչեւ սեպտեմբերի 30-ը։ Նույնիսկ մարզերի բնակիչներն ընդամենը 1700 դրամով կարող են անսպառ օգտվել Viber եւ WhatsApp հավելվածներից, ինչպես նաեւ անսահմանափակ շփվել TikTok-ում, Instagram-ում եւ Facebook-ում։ Իսկ հիմա մենք հասնում ենք Level Up տաղավարը։ Մենք վերլուծել ենք ժամանակակից մարդու հաղորդակցման պահանջները եւ փորձել ենք գերազանցել դրանք մեր նոր առաջարկով։ Եվ այս ամենը մենք արել ենք հենց այս թիմով։ Level